Պարոն Փաշինյան, հեսա կասի էլի եկավ։ Ասիկ էլի ես եմ։ Բարև։ Պարոն Փաշինյան, կյանքում լինում են կաբլուկ մարդիկ, подкаблучник, էլի։ Խա։ Եկեք չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Մի լացի։ Մյուս ամսվա աշխատավարձը քոնա։ Ես ու վաղոն փող ենք գցվել, պարոն Փաշինյան։ Քեշ փող, պարոն Փաշինյան։ Ես ոնց կհասկնամ, քու կնիկ, քու երեխաների մայր, ղզղնե ընկես աղի ջանին։ Չհանգստանում էդ կնիկն։ Իրա մոտ արգանդի մինինգիտ ա։ Չոգես։ Բացի արգանդի մինինգիտն, իրա մոտ նաև արգանդի կատաղություն ա, бешенство матки։ Էն մեկին քսա էշ, էն մեկին քսա ոչլոտ, էն երրորդին քսա հիմար գյուղացի։ Բայց նույն մեր պարոն Փաշինյանը ասում էր, մեր ժողովրդի մեջ գյուղացին դա մեր պետության հիմքն է։ Չեմ ուզեմ տարածվեմ, կուզեմ քեզի անեմ գործնական առաջարկ։ Քանի որ դու չկրնաս քո կնգա վրա, պարոն Փաշինյան, հələ նայա, տնաս, բունկեր, բունկեր է մարը, մեռի մորը վուտ, իմ անկոտրելի պարոն Փաշինյան, բունկեր։ Հեսա ներկն առնեմ, հեսա ներկեմ, վալիկով։ Նա նա նի նայ նա նայ նամ, այն հիշում ես ջուրն ոնց էի բացում։ Գեներալս էլ խնդում էր վրաս։ Նա նա նի նայ նի նայ նամ։ Էսի ներկեմ էս բունկերն, բայց քո մասին էլ եմ մտածել, պարոն Փաշինյան։ Հələ նայա, դու հիմա լա կսեիր, եթե դուք գայլերն եք, մենք գլխեղներն ենք։ Հիշես, չալո։ Քանի որ քո կնգան ապասնի այս չոլի մեջ թողել են, այդ արգանդի մինինգիտով տառապող կլիմաքսից քայքայվածին, կրթվել է նորաձև է։ Քո համար կողը, են ոնց ասեմ, ալե, հոպ, սարքել եմ շան բուտկա, նայա, պարոն Փաշինյան, տես, սալամով, բանով, հմեն, էնա, էն էլ քեզի բան, թելով տրուսիկ, տնաս, չալոյիս համար բուտկա։ Նա ինչ սիրուն ա, կրիշը որ չկա թա, պարոն Փաշինյան, չոգես։ Էս սիգարետ հանգավ թալեմ, հենց պարոն Փաշինյանն ա գիտամ, էտա հմեն ինչ կհանգի։ Նոր էլ մտա, բուխտով թել եմ առել, քանի մետր ա, 100 մետր, 100 մետր, պարոն Փաշինյան։ Ուրեմն արի մտի բուտկեն, մեր անկոտրելի պարոն Փաշինյան։ Էս թելով քեզի կապենք, որ 100 մետր էս այս Նաուտիլուս Պամպիլուսի կողերն ֆրաս, քո կնգան տերեղիս։ Թե չէ մեկին քսա օչիլ, մեկին քսա չգիտեմ էշ, մեկին քսա համբալ գյուղացի, չի սազում քեզ, պարոն Փաշինյան։ Թել, չալոյի խմար, կապ եմ էտա լիստեյեմով տեսել եմ քու նկարն, են որ ոտ լվալու լագյանով, բան, ստալիշնի սալատ էիր ուտում։ Էս թելն կապեմ, բուտկեն նայես։ Ընտիր բուտկա ա, պարոն Փաշինյան։ Մի հատ պլյուսի տնամ ստեյես։ Սալոմն փռուկ, որ էտա ամորձիների մասը չմրսի, էլի։ Կարող է գոմիկ Ռուստամը նեղանա։ Գեմարո դուս գա քո հետևից։ Մռի մրևուն ջիգարով ես։ Թել, բունկեր, շամբուն։ Էսի էս մասով։ Դե պրծի։ Տոմսդ Վալբրիսով զակազ եմ տվել։ Պրծի արի։ Այդ ամեն ինչ մի կողմ, խոսում ենք լրժի մեջ։ Այսօր իմ գեներալի քուրեն ունեցավ նա սիրուն բալիկ, որի համար շնորհավորում եմ իմ գեներալի քվորեն։ Առողջ երեխա, հորով, մորով, ընտանիքով միասին։ Հնցանք առաջ։ Դե հեմի նայա, էթա մի քիչ էլ պեդիգրի բերեմ, պարոն Փաշինյան, պեդիգրի ա, կուտաս թե են, ոնց էր կիտեք էտեր, վաղո ինչ, հələ յոլկի վրան, վաղո դու սկյուրիկ չես իջի, կարող քեզի, ախ, պետրուշկա չորցած քաշեք թերեն, էթա մետա շան կորմ էլ բերեմ, պարոն Փաշինյան, մինչև դու խասիս տեղ, մենք ենք տերը մեր երկրի, բունկերի մեջ, պարոն Փաշինյան։ Օդնակլասնիկով կոպի մեջ մեռի մորև ու ջիգարովս Սալոմն, նայա Սալոմն։ Իֆ, իֆ։ Եղ ինչ էլ եմ բաներ էստե, ասում ա գեմարոյ իմա լավ ա, պարոն Փաշյան։ Ստե ես։ Սենց որ նստես վրեն, էլի։ Կենգա տիրություն արա, Պաբլիտո։ Էլանք։